Պա Մարուկյան, բարև ձեզ, օրվա խորհրդի վերաբերյալ ձեր դիտարկումները, հատկապես երբ այսօր պարբերաբար, այսինքն այսօր չէ, 2018-ից սկսած ամեն օր, կարծեք եկեղեցին է թիրախում եղել։ Օրվա խորհուրդը գիտեք մի օրորոնության արարողությունն է, որը 7 տարին մեկ է լինում ավանդաբար, բայց դեպքերի բերումով 10 տարի, եթե չեմ սխալվում 10 տարի է, որ լրանում է, ես կարծում եմ սա պատմական իրադարձություն է հայ եկեղեցու համար, ինչպես նաև քույր եկեղեցիների, կրոնական բոլոր համայնքների, և ես կարծում եմ սա ևս մեկ հնարավորություն է, որ մեր ժողովուրդը միասնականություն դրսևորվի գոնե մի օրոնորության թեմայի շուրջ։ Ես տեսնում եմ, որ այդ միասնականությունը նորից խաթարվում է, դրա մասը եմ ասում։ Պարոն Մարուկյան, տեսեք, գոնե մի օրոնորության թեմայով լինենք միասնական։ Դուք երբ հատուկ հանձնարարություններով դեսպան եք, արդյոք խորհուրդ եք տվել Փաշինյանին, որ օրինակ ինքն ու իր թիմակիցները եկեղեցու հանդեպ, այսպես ասած, ունենան սահմաններ, հարգեն այդ սահմանները, որոնք գոյություն են եղել ունեցել մինչև 2018 թվականը, այսինքն չհայտարեն, որ ասենք ծնկի են բերելու հոգևորականներին։ Ես եկեղեցու հարցերով չեմ զբաղվել, գիտեք, բայց այդ խորհուրդը միշտ եմ տվել, նաև եթե ինչ մեկ խորհրդանում էլ դեպքեր են եղել, երբ որ ես խոսել եւ այդ թեմայով իմ կարծիքը ասել ժամանակին, երբ որ վեհապարին անունով էին կոչում, չեմ ուզում այդ դեպքեր հիշել, կարծում սա տոնական արարողություն է, մենք ոչ թե պետք է հայմանորից բան փնտրենք, որ պարակտվենք, այլ բան փնտրենք, որ մեզ միավորի։ Այսինքն դուք հնարավորություն տեսնում եք ամեն դեպքում այս իշխանությունների հետ միավորվել։ Իշխանության հետ միավորվելու բան չկա, Միուրոն օրնեք կա, Միուրոնը օրնում են մեր եկեղեցում, և մենք բոլորս պարտավոր ենք գոնե այսօր միասնական լինել։ Շնորհակալ եմ։